Հայաստանի պատմության մեջ ամենա ժողովրդավար բաց և թափանցիկ կառավարությունը ինչու է ձգտում նախկին կառավարություններից ավելի ոչ ժողովրդավար լինել, որովհետև Նիկոլ Փաշինյանը և Ռոջան, որ խոսում եք, չեմ կարող հարց տամ։ Նիկոլ Փաշինյանի և ժողովրդի կապը խզվել է լրատվամիջոցների հետ, այդ կապը չի պահպանվում, դուք ձեր միջոցառումները կազմակերպում եք ոչ լրագրողների համար, սա ինչ է նշանակում։ Բան չի նշանակում, եթե ասելիք է լինում և օրակարգեր են լինում կառավարության բոլոր անդամները, այդ թվում վարչապետը արդի բաց չի թողնում հաղորդակցվելու հասարակության հետ, ձևը և ոճը գուցե տվյալ ժամանակահատվածի համար որոշի կառավարությունը, բայց ապագայում էլ, ներկայում էլ, անցյալում էլ լրատվամիջոցները որևէ սահմանափակում չեն ունեցել, թե շփվելու ղեկավարության հետ և թե գրություններով իրենց հարցերի պատասխանները ստանալու, չեմ կարծում, որ այստեղ ներողություն եմ խնդրում, թող թույլ տվեք պատասխանեմ։ Եվ դրա լավագույն ապացույցը այն ինդեքսներն են, որոնք վերաբերում են մամուլի ազատությանը Հայաստանում, և այդտեղ մենք զգալի բարելավումներ ունենք, այնպես որ կարծում եմ ձեր հարցը անտեղին է։ Մամուլի մուտքը համանահատում է, պարոն Հարությունյան։ Ուր։ Լրագրողների մուտքը, օրինակ, բոլոր հնարավոր կառույցներ, հնարավոր ձևաչափով ինչքան որ լինում է, սահմանափակում է։ Ազգային ժողովից սկսած, երբ որ մեր տեղաշարժն է սահմանափակում, միջով կառավարություն, Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումներ, կառավարության տարբեր անդամների հետ ճեպազրույցներ, նախկինում ավելի հաճախ ու բաց ձևաչափով էր լինում այդ ամենը։ Այսօր չի լինում։ Շատ լավ, այդտեղ կարծում եմ նաև լրատվամիջոցները իրենք իրենց պետք է հարցնան, թե ինչ է այդ ռեգրեսը տեղի ունեցել, և մի քիչ էլ այլ տեղերում փնտրեմ պատասխանները, բայց կարծում եմ, որ ժամանակ առ ժամանակ և նման հնարավորությունների դեպքում ցանկացած հարց կարող եք տալ, չեմ կարծում, որ այդպես ամենօր շփումը արդյունավետ է այդ նաև նախարարների համար, օրինակ, որոնք պետք է աշխատեն։ Շատ լավ, ես կփորձեմ եւս մեկ անգամ անդրադառնալ ասուլիսներին, մասնավորապես նախարարների, փոխնախարարների, եւ կարծում եմ ապագայում նման շատ արդներ կունենաց։ Ես կարծում եմ արդեն պատասխանեցի այդ հարցին։ Նիկոլ Փաշինյանը ընտրվեց իշխող կուսակցության վարչության նախագահ, բայց հեղափոխության են լավ ժամանակաշրջաններում Նիկոլ Փաշինյանը օրինակ այսպեսի մի միտք էր ասել, որ երկրի ղեկավարը չպետք է հավակնի նաև կուսակցության ղեկավարի պաշտոնին, որովհետև դա լինում է մեկ անձի իշխանություն, հիմա սա արդյոք խնդրահարույց չէ։ Կարծում եմ, որ ժողովրդավարական գործընթացները Հայաստանի Հանրապետությունում այն մակարդակի են հասել, որոնք ֆիքսվում են թե հանրության կողմից և թե մեր գործընկերների կողմից, միջազգային գործընկերների կողմից, որ մենք այլևս նման վտանգներ չունենք մեր հասարակության մեջ, այդ թվում նաև քաղաքական ուժերում, և եթե մենք գնում ենք նաև պարլամենտարիզմի և խորհրդարանական կառավարման ձևի զարգացմամբ, ապա սա շատ ընդունված ձև է ամբողջ աշխարհում, և կարծում եմ, որ շատ քիչ երկրներում կարող որ այլ կերպ է, և մենք այդ ճանապարհով ենք գնում, այսինքն խորհրդարանական կառավարման համակարգի զարգացման առումով սա նույնպես կարևոր քայլ էր։ Տաս ամիսների ընթացքում կառավարության ձեռքբերումների մասին վարչապետը շատ մանրամասն խոսեց, տնտեսական ակտիվության ցուցանիշը կարծում եմ շատ բարձր է, և դրա վրա չեն ազդում ներքաղաքական զարգացումները, ես հատուկ հետևել եմ, թե այդ դինամիկան ինչպիսին է ներքաղաքական զարգացումները, և եթե օրինակ հետևեք մայիսի իրադարձություններին, երբ որոշակի գործողություններ կային ընդդիմության կողմից փողոցում, կտեսնեք, որ այդ ամիս մասնավորապես մայիսին մենք ունեցել ենք տնտեսական ամենաբարձր ցուցանիշներից մեկը, և սա նշանակում է, որ մեր տնտեսությունը
Ես չեմ կապում, ես ասում եմ դա իրար։ Նոյեմբերի 5-ին եւս հանրահավաքի։ Ներողություն։ Ես ասում եմ, որևէ կապ չունի մեկը մյուսի հետ։ Եվ սա նշանակում է, որ ներքաղաքական զարգացումները ըստ էության ազդեցություն չունեն այդ ցուցանիշների վրա, որովհետև մեզ հաջողվել է ինստիտուցիոնալ հենքերի վրա դնել նաև տնտեսական զարգացումը։ Ան Հարությունյան, որ նշվում է կա ռուս գործողումների վերաբերյալ բյուջեն ավելացել է, թե ոչ, եւ վարչապետի ձեր մի հատ նորից հարցնել եմ, գործողումներին հատկացված մասով ավելացում ունենք, թե ոչ, եւ վարչապետի համար նոր ինքնաթիռի թեման փակված է, թե այդ ուղղությամբ աշխատանքները։ Մենք այս պահին որպես այդպեսին նման քննարկում չունենք։ Ինչ վերաբերում է գործողությունների ուրեմն բյուջեի ավելացման, ճիշտն ասած այս պահին դժվարանամ ասել, եթե գրավոր հարցում լինի կպատասխանենք, բայց եթե նույնիսկ ավելանալ, այդտեղ որևէ արտառած բան չկա, որովհետև եթե համատենք այն դիվանագիտական գործընթացները, որոնք տեղի են ունենում հիմա եւ նախորդ տարիներին, ապա կտեսնեք, որ դրանք բավական ինտենսիվ են, եւ ես չեմ բացառում, որ այդտեղ մենք ծախսերի ավելացում այնուամենայնիվ կունենանք։